Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Հեռանկարի տաղավարում է լրագրող, վերլուծաբան, առաջին փոխվարչապետի նախկին մամուլի քարտուղար Կարպիս Փաշոյանը, շնորհակալություն Կարպիս։ Ճիշտ ասած, ես ուրախությամբ իմացա, որ դուք չեք մասնակցելու որևէ ցուցակով խորհրդանական ընտրություններին, եւ այդ ուրախությունը գուցե եւ սխալ է, գուցե ինչ-որ սնոբիզմ կա, չէ՞, այդ ուրախության մեջ, համաձայն եք։ Հնարավոր է, որովհետեւ այսօրին տեսնենք լիքը արժանավոր, լիքը ինտելեկտուալ մարդկանց, որոնք անկանոն տարերային վազքի մեջ են ցուցակներում ընդգրկվելու համար, եւ այդ տեսանկյունից սնոբիզմը տեղին է։ Այսինքն այդ մտավորական, հա, վերցնենք այդ բառը, հա, այդ մտավորական մարդիկ պետք է հեռու մնան դրանից։ Կարծում եք պետք է հեռու մնան։ Հեռու մնան այնքանով, երբ նպաստավոր պայմաններ չկան, մտավոր կարողությունները եւ ըստ պատշաճի դրսեւորել համար այս ընտրակարգով հնարավոր չի այդ կարողությունները, այդ պոտենցիալը ինչպես հարկն է դրսեւորելու համար։ Այսինքն հեղափոխությունը չօգնեց, որպիսի դրսևորվեն, այսպես ասած, այդ հնարավորությունները։ Հեղափոխությունը իհարկե օգնել է։ Մենք ունենալու ենք ժողովրդավարական ընտրություններ, բայց ընտրական օրենսգիրքը թույլ չի տալիս, որպեսզի մենք օգտագործենք հանրության մեջ առկա քաղաքական ողջ պոտենցիալ, այսինքն այդ ազգային ժողովը չի իր մեջ չի ներառի այն ընտրախավը, որը ժողովուրդը ակնկալում էր։ Ինչ է ակնկալում ժողովուրդը ձեզ։ ազգային ժողովում ընտրախավի, հա, էլիտայի, չնայած այդ բառը չեմ սիրում, այդ այստեղ օգտագործել։ Բերնախավ, հա, գուցե, հա։ Ավելի լավ տարբերակը ընտրախավն է։ Ժողովրդի կողմից ընտրված այդ ընտրախավի ներկայությունը ոչ ամբողջությամբ կլինի ազգային ժողովում, եւ առաջնային խնդիրը կապված է ընտրական օրենսգրքի հետ։ Հայաստանի Հանրապետությունը դեռևս պատրաստ չի այդպիսի ընտրակարգով գնալ ընտրական կամպանիայի։ Այսինքն խորհրդարանը ամբողջությամբ քաղաքական չի լինելու, ասես։ Ես հակված եմ կարծելու, որ նաև քաղաքական չի լինելու, նաև ժամանակավոր խորհրդարանը սա լինելու, իմ մատնանշած խնդրի պատճառով։ Իմ կարծիքով գոնե 2 տարի հետո այս խորհրդարանը պետք է լուծարվի, պետք է ընտրական օրենսգիրքը փոխվի եւ նոր ընտրություններ կազմակերպեն, որպեսզի քաղաքական ամբողջ որակը ներկայացված լինի պարլամենտում, որպեսզի մենք մեր առաջ խնդիր ենք, չէ՞, դրել պարլամենտարիզմի ավանդույթների ձևավորում եւ այսպես շարունակ։ Այս ընտրակարգով այդ խնդրից մենք առնվազն հեռանում ենք։ Դուք ասում եք 2 տարի, բայց դուք մի հատ հարցրեք, որ ընտրվեն, հա, պատգամավոր, նոր ընտիր պատգամավոր, նրանք ուզում են 2 տարի մնան։ Մարդիկ, որ նստում են, շատ պինդ բռնվում են, այսպես ասած, դա։ Ուզեն չուզեն։ Ինչու, այսինքն ժողովուրդը կպահանջի դա։ Կարծում եմ այդպիսի քաղաքական անհրաժեշտությունը կզգան բոլորը, որովհետև դա իսկապես անհրաժեշտություն կլինի, հրատապ հարց կլինի, որի շուրջ քննարկումները առնվազն կլինեն։ Այսինքն իմ քայլը դաշինքը, Նիկոլ Փաշինյանը կհավաքի ժողովրդին, թմբուկ կխփեն, հուկ ասեն ու կասեն մենք ծրվում ենք։ Կարծում եմ ժողովուրդ հավաքելու եւ թմբուկ խփելու ժամանակները պետք է աստիճանաբար անցնեն։ Ագորայի տրամաբանությունը պետքա փոխարինի պետականաշինության աստիճանական, հանգիստ, ոչ այդքան պոպուլյար տրամաբանությունը։ Եվ ոչ, պարզապես պետք է նոր խորհրդարան ձևավորելու համար քաղաքական ինչ-որ դիսկուրս ընթանա եւ քաղաքական ուժերը այդ ընտրախավի ներկայացուցիչները որոշակի պայմանավորվածությունների հասնեն այդ դիսկուրսի արդյունքում։ Պետական ծառայությունը, որի ուրեմն համեստ փորձը դուք ունեք, ես էլ շատ վաղուց էի, ճիշտ ասած, այդ ծառայության մեջ ինձ ամենաքիչը դուր էր գալիս հիերարխիան, արարողակարգը, հա, ով որտեղ պետք է կանգնի, ով որտեղ պետք է նստի, ով վար շեֆի մոտ մտել 4 անգամ, ով 5 անգամ, ով ամոտիկ, ով հերու, ով ակուսակցական, ով անկուսակցական։ Այդ ամեն ինչը հիմա կա, թե չկա։ Կա։ Ավելի քաղաքակիրթ տարակերպով իհարկե կա, դա բոլոր երկրների կառավարման համակարգերում է, կա այդ, առանց այդ հիերարխիայի չի լինի, ճիշտ է, մենք չենք սիրում այդ հիերարխիան, ես եւ դուք, բայց դա պետք է լինի, դրանից խուսափել հնարավոր չի։ Անձամբից դա բավականին ձանձրալի է։ Ինձ էլ ընդհանրապես դուր չեր գալիս եւ այս կարգավիճակում ինձ ավելի լավ եմ զգում։ Իսկապես
ընտրությունները կլինեն աննախադեպ իրենց թափանցիկությամբ, արդարությամբ, ազատությամբ եւ այլն։ Կարծում եմ այո։ Եվ այդ ամենի համար կա առնվազն քաղաքական երաշխավոր եւ դա դեռևս ամբողջությամբ իշխող չդարձած, բայց իշխող կուսակցությունն է քաղաքացական պայմանագիրը։ Այսինքն, եթե նրանք չկարողանան բարձր որակի ժողովրդավարական ընտրություններ կազմակերպեն, ուրեմն իրականացված հեղափոխությունը կարելի ասել, որ գոյություն չունի, չի եղել։ Ընտրությունները ազատ են լինելու այն պատճառով, որ իշխանությունը մտավախություն չունի, որ չի ընտրվի։ Եթե երբ որ նախորդ ուրեմն 27 տարվա փորձ, երբ որ սկսում են այդ մտավախությունները առաջանալ, նրանք այլևս չեն թույլ չեն տալիս, որ ընտրությունները ազատ լինեն։ Տեսեք, իշխանությունները հեղափոխություն, այսինքն նախկինում ընդդիմություն, ներկայումս իշխանություն դարձած քաղաքական ուժը Սերժ Սարգսյանի ռեժիմի դեմ պայքարել է նաև այն պատճառով, որ Հայաստանում չկան ազատ թափանցիկ ժողովրդավարական ընտրություններ։ Հիմա իրենք ստանձնել են այդ պարտավորությունը, որպեսզի իրականացնեն ժողովրդավարական ընտրություններ, եւ նաեւ պարտավորվել են հետագայում ստեղծել իշխանության այնպիսի վերահսկողական մարմիններ եւ ոչ միայն իշխանության, որպեսզի այլևս ինչ իշխանությունը լինի, ինչ բարոյական արժեքների կրողներ, որ նրանք լինեն, միևնույն է չկարողանան իշխանության ընտրությունները կեղծեն, քանի որ կունենան ազդեցիկ վերահսկողություն։ Եվ դա նաև կախված է նրանից, թե մենք ինչպիսի ինչ որակի ընդդիմություն կունենանք, քանի որ իշխանությունները պետության ներկան են, իսկ ընդդիմությունը ապագան։ Եթե մենք չունենանք նորմալ ընդդիմություն, չունենանք նորմալ վերահսկողական մարմիններ, ապա կապ չունի ինչ իշխանությունը, ինչ բարոյական որակների, առանց վերահսկողության իշխանությունները միշտ էլ այլասերվում են։ Ընդդիմության մասին արդյոք ՀՀԿ-ն ճիշտ է ուղարվել, որ մասնակցելու է ընտրություններին, ըստ ձեզ։ Դա ճիշտ հաշվարկ է։ Կարծում եմ նրանք սա առաջին հերթին բխում են Նիկոլ Փաշինյանի շահերից, որպեսզի նրանք մասնակցեն։ Քանի որ հիմա նորից դա պարզապես Նիկոլ Փաշինյանի համար նվեր, նրանք մատուցեցին սկուտեղի վրա, մատուցեցին, որտեղ ամբողջ ընտրապայքարը նորից այդ դիսկուրսի կամ այդ հակադիսկուրսի շուրջ է լինելու, ՀՀԿ-ին հավասարացնելու են հողին, եւ այսպես նորից գաղափարական, քաղաքական դիսկուրս մենք նորից չենք ունենալու։ Ու իրենց համար հնարավոր է 5% կարողանան հաղթահարել, բայց քաղաքական կենսունակ համակարգի ձևավորման տեսանկյունից նրանք կարծում խանգարեցին։ Այսինքն ՀՀԿ-ն եւ միայն ՀՀԿ-ն քննադատելու է Փաշինյանին եւ նրա կուսակցությունը, իսկ մնացած բոլոր մասնակիցները քննադատելու են ՀՀԿ-ին։ Այդպես է լինելու։ Հա, մոտավորապես այդպես։ Նրանք հա ավակնում են միակ ընդդիմության կարգավիճակին։ Որևէ մեկը կարող է այդքան քննադատել, այսինքն ռիսկ կանի կոպիտացած այդքան քննադատել, որքան ՀՀԿ-ն է քննադատում։ Ներկայիս իշխանություններին այլևս քննադատելու համար ռիսկ անել պետք չի, քանի որ նրանք այլևս չեն ընդանում այդ կրիմինալ հաշվի առդարի ճանապարհը, որպեսզի քննադատողներին չեզոքացնեն։ Մինչև այժմ քաղաքական ուժերը չեն քննադատել այն պատճառով, քանի որ ըմբռնումով են մտածել, քանի որ հետ հեղափոխական իրավիճակ է եղել եւ վերականգնողական ինչ որ մենք շրջապուլի մեջ ենք եղել, դրա համար չեն քննադատել, բայց կարծում եմ քաղաքական համակարգում առնվազն նշмарվում են այնպիսի քաղաքական ուժեր, որոնք ավելի քննադատեն ոչ պակաս ավելի որակով, քան անում է դա ՀՀԿ-ն։ Ես որ ասեմ ռիսկ կանի, ես նկատի չունեմ, որ կծեծեն կամ կբանտարկեն, ավելի ուժեղ բան կա ժողովրդի իսկապես աջակցությունը եւ ժողովրդի ներկայացիչները, եթե դու միթը թու խոսք ասես ներկայ իշխանությունների հասին, առայժմ այդպես է, հա, նրանք 100 կամ 1000 հոգով կովրա կհարցակվեն, դրա համար կմտածեն, որ կվարանեն, իսկ ՀՀԿ-ն արդեն հարցակված պրծած է։ Աստիճանաբար հաղթահարում ենք այդ էֆորիան։ Facebook-ում առնվազն քիչ-քիչ մենք նկատում ենք, ասենք սկսում են այդ սառույցը հալվում է, մարդիկ սկսում են քննադատել, ինչ որ բանավեճեր են ընդանում ներկայիս իշխանության իրականացրած քայլերի վերաբերյալ։ Այդ բանավեճերը ես եւ ես էլ դուք էլ իրականատես ենք եղել, այսինքն այդ սառույցը հալվում է։ Դուք ասում եք նշмарվում են ուժեր, որոնք քննադատեն, որոնք են, դուք կարող եք թվարկել այդ ուժերը։ Օրինակ սասնա ծռեր կուսակցությունը, ճիշտ է, ես նրանց համակիրը չեմ, գաղափարական խորը տարաձայնությունները ունեմ, բայց նրանք կարող են լավ ընդդիմություն լինել, օրինակ սոցիալ-դեմոկրատական նոր ձևավորված կուսակցությունը, Լուիս Դաշինքը, այսինքն Լուիս Դաշինքը ալևս չկա, Էդմոն Մարուկյանը եւ
չեմ հիշում այն դաշինքը։ Մենք դաշինք, հա։ Երբ սոցիալ-դեմոկրատների մասին չեմ լսել, ովքեր են հիշեցրեք։ Մի խումբ երիտասարդներ, որոնք տարիներ շարունակ վերջին տասնամյակին անդադ պայքարել են տարբեր հարցերի շուրջ, հիմա հավաքվել է մի նոր կուսակցություն են ստեղծել, սոցիալ-դեմոկրատական, կոչվում է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն։ Ամփոփման ծանոթացեք։ Հա։ Դուք որևէ մի այդ ուժի մեջ չկա։ Ես որևէ քաղաքական ուժի չեմ սատարում, ոչ մի ցուցակում չկամ, եւ ինձ համար իմ համար միշտ մենակ առանց ընկերների, քաղաքական ընկերների իմ գործով կզբաղվեմ։ Որն է ձեր գործը։ Ես զբաղվում եմ քաղաքական վերլուծություններով, իմ սյունյակը ունեմ հրապարակ թերթում, հիմնականում դրանով։ Այ գործը հասկացանք, իսկ առաքելությունը կարող եք ասել։ Առաքելությունը ես էլ ինձ համար մի առանձին միջավայր եմ ստեղծել եւ ունեմ որոշակի գաղափարներ եւ կարծում եմ մամուլի իմ ձեռքի տակ եղած միջոցներով ես ուզում եմ իմ գաղափարները հասնել մարդկանց ինչ որ շրջանակի։ Պոպուլիզմի մասին, հա՞։ Փաշինյանը բարեբախտաբար, իմ կարծիքով բարեբախտաբար, ազում է նաև ոչ պոպուլյար քայլեր, օրինակ Սյունիքի մարզպետը նշանակել Հունան Պողոսյանին։ Մենք ձեզ հետ միասին դա ողջունում ենք, բայց մեծամասնությունը դա դատապարտում է։ Այդպես շարունակվելու է թե ոչ։ Իհարկե, երբ որ այս շրջափուլը մենք հաղթահարենք, իշխանությունները ստիպված լինելու իրականացնել նաև բազմաթիվ ոչ պոպուլյար քայլեր եւ դրանց համար պետք է քննադատվեն։ Դա օրինաչափ եւ դրամաբանական երևույթ է, որովհետեւ չի կարելի ընդառնալ միշտ բոլորին դուր գալու ճանապարհով։ Վերջո սա պետությունն է, նաեւ պետք է իրականացվեն ցավոտ ռեֆորմներ, ցավոտ նշանակումներ, բայց հնարավոր է, որ ներկայումս դրանք ցավոտ են եւ դիտարկում են ոչ արդյունավետ, բայց իշխանությունը նաեւ նրա համար է, որ ինքը ոչ միայն մտածի ներկայի համար, այլեւ խաղադրույքներ դնի ապագայի վրա։ Այսինքն ներկայիս ցավոտ որոշումը կարող է ապագայում ինչ որ ցիլեր ու արդյունքներ տա։ Իշխանությունը նաև դրա համար է, որպեսզի ապագայի մասին մտածի։ Օրինակ, ինչ ցավոտ ոչ պոպուլյար քայլեր եք դուք ակնկալում։ Ցավոտ եւ ոչ պոպուլյար։ Ճիշտ ասած, հիմա չեմ կարող մտաբերել, կամ խորը մտածամ։ Օրինակ, կրթական համակարգ բարեփոխելը շատ ավելի բարդ է, քան հեղափոխություն իրականացնելը։ Այո։ Որտեղ մենք ունենք մի լճացած ժանգոտած համակարգիդ, որը իսկապես բարդ է լինելու մեզ փոխել։ Մենք տեսնում ենք հիմա նույնը առողջապահության ոլորտում, չէ՞, նախարարը ամբողջ օրը չարչարվում է, բայց ինչ պիտակումներ ասես չեն կպցնում։ Բարդ է այդ ավանդույթի ուժ ունեցող համակարգերը շատ դժվար է լինելու փոխել։ Դա վերաբերվում է եւ ոստիկանությանը, եւ առողջապահությանը, եւ կրթությանը։ Դա դպրոցներում, որ քանի որ դուք ուսուցիչ եք, չէ՞, աշխատում, մի քանի տարի առաջ ձեզ հանեցին աշխատանքից քաղաքական, որքան հասկանում եմ հայացքների համար։ Դպրոցները, տեսեք, իմ տպավորությամբ այնտեղ ոչ թե, ասենք, նախորդ ռեժիմն է, այլ նախորդի նախորդ, այսինքն սովետական ռեժիմն է, այսինքն սովետական բարքերը, սովետական մոտեցումները, այդ սովետական դաստեկները, իրենց ավտորիտար այդ բանով ամեն ինչ շարունակվում է։ Նախ ինչու է այդպես եւ երկրորդ ինչ պետք է անել, կոտրել, չգիտեմ, բարեփոխել կամաց, ինչ է պետք անել։ Տեսեք, դպրոցներում ճակերտների մեջ այնպիսի ռեժիմ է ձևավորվել, որոնք որը տեր չունի։ Ով լինի իշխանության, նրանք պատրաստ են իրենց համարել իրենց տերը։ Այո, իսկապես մենք կրթական համակարգի մասին խոսելիս պետք է արձանագրենք, որ գործ ունենք խորհրդային միությունի ժառանգություն մնացած եւ արդեն անկախության շրջանում կարկատված համակարգի հետ։ Եվ ինչու է այդպես, որովհետեւ նախորդ իշխանությունները պարզապես չեմ փորձել բարեփոխել այն ընդհակառակը, ավելի են ջայջի մեջ խորացրել։ Ցանկացած իշխանության դա ձեռ է տալիս։ Հա, ավելի են խորացրել եւ արդյունքում ունենք այն, ինչ որ ունենք։ Հիմա պետք է մենք փորձենք այդ ամոր զանգվածը ուսուցիչների եւ տնօրենների, իհարկե ոչ բոլորն են այդ զանգվածի մեջ մտնում, աստիճանաբար կամ բարեփոխել, բերել նոր իրականության պայմաններին կամ էլ փոխարինել։ Այսինքն ամեն ինչ նաև կախված է կադրերից։ Ո՞վ փոխարինել։ Ո՞վ կգնա։ Նոր կադրերով մենք պետք է նախ պետք է աշխատավարձերը բարձրացնեն, արժանապատիվ աշխատավարձեր պետք է ուսուցիչներին տրվեն։ Հիմա, այսինքն 30,000 կամ 60,000 դրամ ստացող ուսուցիչը չի կարող
նորմալ աշխատ։ Իսկան մենք վերամբարձ առաքելություններն ենք, նրան շնորհենք, ասենք, ու չգիտեմ, կարևոր գործ է կանում, բայց եթե աշխատավարժ չտանք, միևնույն է, վերամբարձ խոսքերը մնալու են այն կողմ, նրա վատ աշխատանքը մնալու է այն կողմ։ Կադրերի մասին, որ Հունան Պողոսյանի մասին խոսեցինք, հեղափոխությունից հետո, ինչպես հայտնի է, սոցիալիստական 17 թվականի հեղափոխությունից հետո բոլշևիկները օգտագործում էին բուրժուական սպեցեր, հա, բուրժուական մասնագետներ բանը։ Հիմա պետք է օգտագործել, թե պետք է նոր հեղափոխական կադրեր։ Տեսեք, այդ խնդիրը կադրեր չօգտագործելու մեր անկախության 30-ամյա ամբողջ շրջանում եղել է։ Երբ որ ՀՀՇ-ն եկավ իշխանության, նրանք կոմունիստական հասարակարգի ոչ բոլոր կադրերին կամ կադրերի առանցքային շրջանակներին չօգտագործեցին։ Մասնավորապես դրա մասին խոսում են, չէ՞ նաև Վանոն, որ արտադրություն կազմակերպող մարդիկ արտագաղթեցին։ Կադրերին, ՀՀՇ-ի կադրերին չօգտագործեցին ըս հանրապետականները կամ Քոչարյան, Սարգսյանական բանը։ Հիմա մենք չենք կարող այդ վատ ճանապարհով ընթանալ, մենք պետք է այդ բարիկադը, ինչպես վարչապետն է ասում, քանդենք եւ օգտագործենք միջևերջ ոչնչացված նախկին իշխանությունների օրոք, բայց աշխատելու ունակ պրոֆեսիոնալ մարդկանց։ Միջարդյունաբար այս պրոֆեսիոնալիզմը մենք չպետք է ֆետիշ դարձնենք, նաեւ պետք է հաշվի առնենք մարդկանց քաղաքական սկզբունքայնություն, այսինքն մենք պետք չի պրոֆեսիոնալ, բայց որը չունի քաղաքական սկզբունքայնություն։ Առնվազն պետք է դրա համար ասում, որ միջևերջ ոչնչացված անհատը չլինի բարոյական տեսանկյունից։ Քաղաքական սկզբունքայնություն պետք է, օրինակ ձեր ասած արտադրության կազմակերպչի համար։ Դա մենեջեր այդ ներկայումս պետք չի, բայց կոմունիստական հասարակարգում պետք է այդպեսի բան, եւ մենք հիմա չխորանամ այդ քաղաքական իրադարձությունների մանրամասների մեջ, այդ ժամանակ այդ մեր ինժեներներին չպայցին, այդ գիտնականներին, որոնք մասնագիտացած էին այդ ոլորտում, չպայցին եւ նրանք արտագաղթեցին։ Այսինքն պարտադիր չի վանկարկել, քայլել եւ այլն, որպիսի պետական համակարգում տեղ ունենաս։ Իհարկե, օրինակ այդ 17 թվականից դուք օրինակ բերեցիք, հեսա հոդվածներից մեկում գրել էի Հունան Պողոսյանի հետ կապված հոդվածում, նույն տրոսկո օրինակը, որը կարմիր բանակ, որին հաջողվեց կարմիր բանակը ստեղծել, նաեւ ցարական սպիտակ գեներալների հաշվին, հա, իսկ շատերը դեմ էին Ստալինի բան, տրոսկուն դրա համար քննադատում էին։ Այդ նախկին ռեժիմի կադրերին միշտ պետք է օգտագործել, եւ պետք է մենք նաեւ արդեն աստիճանաբար սկսենք դադարել նախկին ռեժիմ ձևավ դիտարկել, այսինքն պետք է փորձենք հասնել հանրային համերաշխության։ Դա մեզ պակասում է իսկապես այդ համերաշխությունը, թող լինեն միշտ քաղաքական տարաձայնությունը, դա նորմալ է դիսկուսի տեսքով, բայց ընդհանուր համերաշխության միջավայր այնուամենայնիվ պետք է լինի։ Սիրո եւ համերաշխության։ Սերը չգիտեմ, մի քիչ բանը վերաբերվում դրան, բայց համերաշխությունը այնուամենայնիվ պետք է լինի։ Եվս մի ոչ պոպուլյար ծրագրի մասին վարչապետն ասում է, որ այդ փարոս մարոսները պետք է վերացնել նախ, որովհետև դա կոռուպցիայի բուն է, եւ մենք արդեն դեպքեր բացահայտվել են, որ նա դուրս է գրում, չգիտեմ, շրջանի ղեկավարը դուրս է գրում, հետո գերպանն է դնում, եւ երկրորդ, դա դրդում է մարդկանց կոպիտ ասած անգյալության։ Համաձայն եք թե չէ։ Ես ոչ մի կերպ չեմ կարող համաձայնել վարչապետի արտահայտած մտքերի հետ Աստանայում ելույթի ժամանակ։ Հայ համայնքի հետ հանդիպան ժամանակ դրանք հակասոցիալական հայտարարություններ էին, եւ կարծում եմ վարչապետը անպայման պետք է վերանայի իր մոտեցումները այս ոլորտում, եւ մարդիկ չեն աշխատում ոչ մեն նրա համար, ոչ թե նրա համար, որ հայ ժողովուրդը ծույլ է, դա ազգային ինչ-որ առանձնահատկություն է, ոչ, պարզապես այդ միջավայրում, սոցիալական միջավայրում պետք է լուրջ բարեփոխումներ իրականացվեն, դրանք այն ցավոտ բարեփոխումների շարքին են պատկանում, որպեսզի մարդիկ սկսեն աշխատել։ Տեսեք, հիմա մենք մարդիկ կարող են երես պաշտորեն կանգնել ու ասել՝ գործ կա, այդ ծուլերը ինչի՞ չեք աշխատում, բայց ի՞նչ գործի մասին է խոսքը։ 80,000 դրամ առանց աշխատաժամերը թույլատրելի սահմաններից բարձր, չկա նորմալ մարդկային պայմաններ եւ այլն։ Մենք իրավունք չունենք երես պաշտությամբ վերաբերվել մեր ժողովրդի հետ, մենք չկա, ծուլ ժողովուրդներ չկան։ Չկան ծուլ եւ աշխատասեր ժողովուրդներ չկան, կա մշակույթ, կա մշակույթ, կան պայմաններ, այսինքն մենք մարդկանց աշխատացնելու համար կամ եթե աշխատանքը տրամադրելու համար պետք է առնվազն ձևավորենք մշակույթ,
ձևավորենք պայմաններ, բայց ինչպես տեսնում ենք վարչապետը դերևս այդ մշակույթը չի ձևավորել, պայմանները չի ստեղծել։ Կեստարում դժվար թե ձևավորել։ Բայց ունում են դրա մասին ընդհանրապես չպետք է խոսի դերևս։ Խոսքը նպաստների մասին էր առաջին հերթին, այսինքն մարդը գերադասում է դիվանի վրա նստել եւ նպաստ ստանալ, քան աշխատանք փնտրել, որովհետեւ եթե դրան կուրճացված օրինակներն այդպիսի բան չկա, մենք այդ ինստիտուտից քաղաքացիներին օգնելու չենք կարող հրաժարվել։ Իշքան էլ մենք մարդկանց տրամադրել։ Խոսքը աշխատանքների եւ ծերերի մասին չի, խոսքը աշխատունակ մարդկանց մասին։ Իհարկե աշխատունակ մարդկանց համար մենք պետք է չթողնենք, որպեսզի նրանք ընթանան այդ ճանապարով, պետությունից հեշտ փող վերցնելու ճանապարով, բայց այնուամենայնիվ այդ ինստիտուտը մենք պետք է պահպանենք։ Այդպես է նաև այդպես օրինակ բերվեց, մարդիկ վախենում են մի հատ կով ունենան, որովհետև փարոսից կզրկվեն, վախենում են մի հատ հեռուստացույց ունենան, որովհետև գալիս են սոցիալական աշխատողները, ահա դու հեռուստացույց ունես, ուրեմն մենք քեզ փարոսը չենք տա, այսինքն մարդիկ ինչ որտեղ շահագրգռված են աղքատվում։ Չեմ կարծում մարդիկ ոչ թե շահագրգռված են աղքատվել, պարզապես նրանք չունեն կամ չեն կարողանում գտնել արժանապատիվ աշխատանք։ Տեսեք, ես էլ օրինակ գերադասեի տունը նստել, կանստե աշխատել միտեղ, որտեղ ինձ շահագործում են եւ քիչ են աշխատավար տալիս։ Օրինակ քի վարչապետը այդպեսի օրինակ չի բերում, երբ որ ասում 50 մետր այն կողմ գործարան կա, բայց մտեք խորանանք, այդ ի՞նչ գործարան է։ Աշխատանքային ի՞նչ պայմաններ է տալիս, դա պարզ է, չէ՞։ Մարդը իր հոգու խորքում ըմբոստ է, որպես այդպեսին, եւ չի կարող աշխատել միտեղ, որտեղ չկա նորմալ աշխատավար, չկան աշխատանքային պայմաններ, աշխատաժամեր եւ այլն եւ այլն։ Նաև պետք է մենք մարդկանց հասկանանք, ստեղծենք այդ մշակույթը եւ աշխատանքի արժանապատիվ պայմանները, որպեսզի մարդիկ աշխատեն։ Իսկ ո՞մե դուք պատահաբար չխոսեցիք սոցիալ-դեմոկրատների մասին։ Ես էլ որոշակի ցախական հայացներ ունեմ, իսկ վարչապետի արտահայտած մտքերը ավելի շատ լիբերալ դիտում են։ Վերջապես նա այդ իզմերի, որ ասում են իզմեր չպետք է լինեն, այդ ամորֆ դիտույթից դուրս է գալիս եւ կողմնորոշվում է։ Իմ կարծիքով դա լավ է։ Շնորհակալություն։ Ասլեմ շնորհակալ։ Հերանակարի տաղավարում էր լրագրող վերլուծաբան, առաջին փոխվարչապետի նախկին մամուլի քարտուղար Կարպիս Փաշոյանը։ Հրաժեշտ եմ տալիս, հետևեք Շանթ Նյուզի եթերին։ Շանթը հասանելի է հետևյալ հերթակներում։ Arm TV-ից box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։